Այնպես են վախեցրել, որ Գյումրիի մաքսատն եկել են ԱԱՀ-ից հրաժարվելու դիմումները գրած։ Կստուգեն ձեզ, կբռնեն, կդուգանեն, քրեական գործ կհարուցեն։ Քիչ է մնում հասնեն տատիկի մահվան վկայականին ու հանգուցյալի վերջին ցանկությանը։ Դիմումը գրում են, կստուգում են բացում։ Ասում են ներքին կարգով պետք է չստանան։ Չաղացնեն, որ հետո նոր մորթ են։ Ղազախները, Բելարուսները, մյուսները, Չինացիները, ովքեր ասես մեքենա կներմուծեն Ռուսաստան, բայց ոչ հայերը։ Քշեք հետանի։ Բեռնենն էլ էշով տեղափոխենք, չէ՞։ 400,000 մարդում մեր պետությունը բռնես հենց քամումա հլտենա միջև ուր։ Ու սրա արդյունքը ի՞նչ է։ Արտագաղթի տեմպերի աճը, գործազրկության մակարդակի աճը։ Անդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանը այսպես քննադատում էր նախկին իշխանություններին աղքատ ժողովրդին հարկերով քամելու համար։ Հիմա իրենք չեն քամում, զանգում են ժողովրդավարական թավշյա տերորանը, որ հարկատուններն ինքնակամ քամվեն ավտոմատ ռեժիմով։ Ստացել եմ զանգ ՊԿ աշխատակցի կողմից, ով ինձ հորդորում էր, որ հետ վերցնեմ իմ ԱՀ-ն հետ ստանալու դիմումը։ Ես իրեն հարցեցի, որ օրենքով, որ կարգով, ասաց, որ ունեն հրահանգ ԱՀ-ն այլևս մեքենաների համար, ԱՀ-ն այլևս շվերադարձնելու։ Ես ասացի, որ հրահանգը դա հիմք չի եւ օրենսդրական հիմք է անհրաժեշտ դրա համար։ Հայաստանում ավտոներկրման բիզնեսով զբաղվողները ԱՄՆ-ից, Միացյալ Էմիրություններից, Վրաստանից աճուրդով գնում են վթարված, ջարդված մեքենաներ, ներկրում են Հայաստան, նորոգում ու արտահանում Ռուսաստան։ Օրենքով մեքենան մաքսազերծելիս վճարում են 20% ավելացված արժեքի հարկ։ Արտահաներից ԱԱՀ-ն նրանց վերադարձվում է, որովհետև արտահանվող ապրանքից ԱԱՀ-ը չի գանձվում։ Բայց հարկայինում որոշել են օրենքը դնել մի կողմ, մեկ առ մեկ զանգել ավտոներկրողներին, համոզել, որ իրենց հասանելի ԱԱՀ-ն չուզեն։ Ում համոզել չի լինում, հարկայինի աշխատողներն անցնում են կոշտ ռեժիմի։ Ակնարկի տեսքով սպառնալիք հնչեցվեց, որ այ եթե հետ չեք վերցնելու, ալտերնատիվ ճանապարհը դա օպերատիվ բաժնին կամ վարչությանը ձեր գործը փոխանցելն է, ու նրանք, քանի որ դուք արդեն ռիսկի տակ եք ընկնում, կստուգեն ձեզ, կբռնեն, կդուգանեն, քրեական գործ կհարուցեն։ Ու վերջում ինքը ինձ հարցնում է, ասպա, մի խոսքով այդ ճանապարհն եք ընտրում, այսինքն ստուգումներ, քրեական գործ սարքել, կարել վրետ եւ այլ եւ այլ։ Ես ասել եմ, այո, ոչ մեկ չի կարող այնպես քրեական գործ սարքել, որտեղ ես օրինապահ մարդ եմ։ Քրեական գործ միգուցե վաղամիսօր իրանց վրա սարքվի։ Նման ահազանգեր ես նույնպես ստացել եմ, մեզ նույնպես զանգարել են, կրկնում եմ, վերջի օրերի ընթացքում երևի 20-ից ավել զանգ եմ ստացել, որ նման փաստի առջև մենք էլ ենք կանգնած, ինչ անենք։ Որոշ ավտոներկրողների հարկայինից այնպես են վախեցրել, որ Գյումրիի մաքսատն եկել են ԱԱՀ-ից հրաժարվելու դիմումները գրած։ Բողոքողներն էլ համաձայնում էին խոսել տեսախցիկից դուրս միայն։ Դեկտեմբերի 25-ին դրանից հետո չենք ստացել, ու պարզաբանում են, որ չի լինելու այնտես։ Բայց դիմում գրել է։ Դիմումը գրում ենք, ստուգում են բացում։ Ստուգումը բացում, գալինայում է տեստումը ոչինչ չի գտնում, ասում են ներքին կարգով պետք է չստանաք։ Ուշագրավ է, որ Հայաստանում հարկային ստուգումների ավտոմատացված համակարգ է գործում։ Ռիսկային տնտեսվարողներին համակարգիչն է ֆիքսում։ Ոչ թե ով իրեն խելոք չի պահում, սպառնում է ստուգել, բայց ՊԿ-ում սրա ձևն էլ են գտել։ Կանչում են հարկային տնօրինին են կանչում, հաշվապահին են կանչում։ Այսինքն ձեզ դեկտեմբերից հետո մի լավ քաշքշել են։ Մինչև առեսօր դեռ էլ քաշքշվում ենք։ Տանել բերելուց, հնարավոր ու անհնար բոլոր փաստաթղթերը փորփրելուց հետո հարկայինից ստուգում են քաղաքացու եկամտի ծագման աղբյուրը, գրանցված աշխատողներին, վերջում էլ ինչպես ներկրողներն են կատակում, քիչ է մնում հասնեն տատիկի մահվան վկայականին ու հանգուցյալի վերջին ցանկությանը։ Եթե այս ամենից հետո չեն հանձնվում, կա պլան Բ։ Պետական եկամուտների կոմիտեն, քնչական կոմիտեի հետ միասին միջոցներ են ձեռնարկում, որպեսզի նախաձեռնի քրեական վարույթ։ Նախաձեռնում են քրեական վարույթներ։ Տնտեսվարող սուբյեկտներ կան, որ դրանից էլ չեն վախենում։ Այս անգամ հաջորդ գործիքն է սկսվում կիրառվել։ Կասեցվում է, արտահանում է։ Այսինքն տնտեսվարող սուբյեկտը գնել է մեքենաներ, վաճառել է մեքենաներ արտասահմանյան իր գործընկերներին, ֆիզիկական անձանց թեկուզ,
ստացել է գումարը եւ ժամանակն է որպեսզի կատարի իր պայմանագրային պարտավորությունները, մեքենաները գնում են մաքսակետ եւ այնտեղ բաց թողում չի իրականացում։ Ուժած ընկերություններից մեկի շահերը ներկայացնող փաստաբանը դիմել է մարդու իրավունքների պաշտպանին, դիմել է ՊԵԿ պարզաբանումների համար, պատասխանն ապշեցրել է։ Հարցում ենք կատարում պետական եկամուտների կոմիտեի նախագահին։ Ասում ենք, այսպիսի իրավիճակ է, խնդրում ենք մեզ հայտնել, թե ինչ իրավական հիմքով բաց թողում չի իրականացնում։ Բաց թողում չի իրականացնելու համար իրավական հիմքեր գոյություն ունեն մաքսային օրենսգրքում, այդ թվում եթե արգրավում է կատարել, արգելանքի տակ է դրվել եւ այլն։ Ակնկալում ենք որևէ պատասխան, որպեսզի կարողանանք ըստ այդը մեր իրավաբանական հաջորդ քայլերը իրականացնել, այսինքն փողոքարկել դատարան, դատախազին կամ վարչական դատարան, չգիտեմ։ Պետական եկամուտների կոմիտեից մեզ պատասխան են գրում, որ գաղտնիք է։ Պետեկամուտների կոմիտեից առավոտին պարզաբանել են, որ ավտոներկրողները խուսափում են հարկեր վճարելուց, իրականում ոչ թե մեքենաների բիզնես են անում, այլ ԱՀ ստանալու բրոկերությամբ են զբաղվում։ Ներկայացրել են մի քանի սցենար, թե ինչպես են տնտեսվարողներն իրենց մոլորեցնում։ Օրինակ, որ մեքենան գնել են 6 միլիոն դրամով, վճարել 1.2 միլիոն դրամ ԱՀ ու վճարել ավելի էժան 5 միլիոն դրամ։ Այսինքն վնաս են կրել, հետևաբար շահույթի համար պետությանը չեն վճարում։ Զուտ հետ են ստանում իրենց ԱՀ-ն ու հարստանում։ Եթե Հայաստանի Հանրապետությունում պետական մարմինները եկել են եզրահանգման, որ ավելացված արժեքի հարկ այլևս չպետք է վերադարձվի ՀՀ պատասխանատվությամբ ընկերությունների, որոնք որ արտահանում են ներմուծված ավտոմեքենաները, թող նմանատիպ օրենսդրական փոփոխություն տեղի ունենա եւ այսուհետ տնտեսվարող սուբյեկտներն իմանան, որ կարգը այդպես է։ Բայց ոչ սպասեն 4-5 տարի, կազմակերպությունը զարգանա, վճարի շահութահարկ, ինքն էլ ինչ-որ գումար աշխատի բնականաբար առեստրային կազմակերպություն է, այսպես ասած չաղացնեն, որ հետո նոր մորթ է։ Ոչ մեկ պետության իրավունքները չի խախտում, ոչ մեկ պետության լուման չի գողանում, եթե ինչ-որ մարդիկ թաքցնում են իրենց հարկերը, թող հարկայինը բռնի իրենց պատժի, ես դրան կողմ եմ, դեմ չեմ։ Բայց այն, որ ավելացված արժեքի հարկը արտահանելուց պետք է ընկերությունը հետ ստանա, որպեսզի դա մրցունակին լինի արտահանված շուկայում, հա, որ այն երկիր, որտեղ որ գնացել է, այդտեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Մեքենաների ներկրման արտահանման բիզնեսը ոչ միայն խթանում է տնտեսությունը, այլև սոցիալական լուրջ խնդիր է լուծում։ Դրանից օգտվում են բեռնափոխադրողները, հացի տեր են դառնում արհեստավորները, սարքավորումներ ներմուծողները, անգամ մեքենայի ներկվաճառողները։ Հիմա այս ամբողջ շղթան փուլ է գալու։ ՊԵԿ-ը հիմա արհեստական խոչընդոտներ ստեղծելով փորձում է լրացուցիչ եկամուտներ ապահովի, բայց այլ լրացուցիչ եկամուտները կրելու են կարճաժամկետ բնույթ, մեկ ցիկլա ունենալու ու ավտոներկրելը վերանալու է։ Ղազախները, Բելարուսները, մյուսները, չինացիները, ովքեր ասես մեքենա կներմուծեն Ռուսաստան, բայց ոչ հայերը արդեն։ Հայերն էլ մեքենա ներկրելու փոխարեն թող ուրիշ բան մտածեն։ Ինչքան քիչ մեքենա բերեն, այդքան վթար չի լինի։ Փողոցների բեռնաթափման հարցն էլ միանգամից կլուծեն։ Քշեք հետանի։ Բեռներն էլ էշով տեղափոխենք, չէ՞։ Վարուցանքն էլ գութանով անենք, չէ՞։ Միջքաղաքային տրանսպորտն էլ ֆայտոնով ենք անելու։ Երևան Ռաստով ամենօրյա բան։ Լյուքս դասի ֆայտոնները դուս են գալու Հանրապետության հրապարակից ու քշեն բան։ Ռաստով, Թորնի Ռաստով։ Դու ապսե Թորնի։ Ռոստով քշելու փոխարեն ավտոներկրողները որոշել են համախմբվել ու հանցագործության մասին հաղորդում ներկայացնել դատախազություն։ Վստահ ասում են, հասնելու են Եվրադատարան, բայց թույլ չեն տալու, որ իրենց օինական եկամուտը գրպանեն։ Եթե շարունակեն զանգել, ահաբեկել ու վախեցնելու պլաններ մշակել, գործի կդնեն վաղուց հայտնի պլանները իշխանավորներին ոչ բռնի, թավշյա քշելու։